Եր պեկ մեր թռները չէի փակում, հիմա արդեն փակում եմ։ Գիշերը մեր դուրը այդպես բաց վրախ քնել ենք արխային։ Հիմի ստեղ փակում եմ, այնտեղ փակում եմ, այս պատվալները փակում եմ, հելնում եմ վերևի դուրը փակում եմ, նոր գլուխներս, այնա գիշերն է, մեր շխկոցից վախենում ենք։ Արմավիրի մարզի Մարգարա գյուղը սահմանակից է Թուրքիային, ունի մոտ 1300 բնակիչ, փշալարերի ձայն կողմ թուրքական Ալիջան գյուղն է։ Վերջին շրջանում գյուղում ակտիվացել են հայ-թուրքական սահմանի բացման մասին խոսակցությունները։ Արմլուր լրատվականը եղավ սահմանամերձ Մարգարայում, զրուցեց բնակիչների հետ և հետաքրքրվեց, թե ինչ են մտածում հայ-թուրքական սահմանի բացման վերաբերյալ։ Պարզվեց, ոչ բոլորն են համաձայն սահմանը բացելուն ու թուրքերի հետ հարաբերություններ հաստատել։ Չէ, ես դեմ եմ։ Ինչու՞։ Ոնց ինչու։ Սա ասել պարզ է, մենք Թուրքիա չենք կարող բարեկամանանք, որ ոնց որ ասում են բարեկամանանք, լավ հարաբերություններ կունենանք, ես չի լինի բանը։ Էր 4-5 ամիս առաջ էլի գենոցիդ արի, մեր հայ ազգին, մեր երեխեքին սպանեցին ընդեղ։ Ոնց դրանց հետ բարեկամանանք, կամ սաման բացենք։ Բնակիչները ինձ թվում է ոչ մեկն էլ համաձայն չի լինի ժողովուրդը։ Մենք այս ծարավոր ես գյուղը կա, 5 գյուղա, մարդիկ ապրում են ստե, մենք ճիշտ է ասենք այն կողմից վտանգ չենք զգացի առեսօր, բայց թուրքը մնամ թուրք, ոնց կարանք բարեկամություն անենք, այդքան բան։ Դուք ինքներդ էլ համաձայն չեք։ Չէ, ես ինքս էլ համաձայն չեմ։ Այ որ ասում են առևտրաշրջան շրջանառությունը կավելանա։ Մեզ պետք չի։ Մենք մեր ստեղ զածով էլ կապրենք, մենակ չշփվենք իրանց հետ։ Այս ազվազով կարամ կտրուկ պատասխանը, որ թուլ չենք տա, որ բացվի։ Հենց ստեց, թուլ չենք տա։ Որտեղ ստեղ կառուցողական ունենք, մյուս մասում ունենք, Սյունիք Մեղրի, կներեք, Մեղրի, Սյունիք Մեղրի, այդ հատվածով ունենք, բայց ինչ-որ վերաբերմա այս հատվածով, ստեղ մի քանի տարի առաջ մեր լավ ղեկավարություններից պարզ եմ ասում, փորձեցին չստացվեց։ Ես համաձայն եմ, որ բացվի, բայց նաև ասեմ, որ ես 70-65 թվից ինձ ծնվել եմ, ես հիշում եմ, որ հետի պետք է բացվի, ու չի բացվում։ Իսկ ինչու եք համաձայն, որ բացվի։ Դե առևտուրը լավ կլինի, Հայաստանի վիճակը կթեթևի, գյուղացիները այս աբրանքը մեմանդար լցնում ենք իրար գլխի, կտանենք այս գյուղերը, կծախենք, իրանք էլ կապրեն, մենք էլ կապրենք։ Ճիշտ է, իրանք մեր ոխերիմ թշնամիներն են, սակայն այս հարցը դրա հետ հետ կապ չունի, աղջիկ ջան։ Ոչ, չգիտեմ։ Վախեր ունեք, անհանգստություն։ Հա դե վախը ամեն դեպքում կա էլի, ես չգիտեմ դուք ոնց եք համամիտ, որ այսքանից հետո սահմանը բացվի։ Մոտ եք ապրում սահմանին դուք։ Հա, հեսա, այս տուննա, դրանից հետո մի 70 մետր ենք, ու մեկ եք հեսա, ստեղից նկարեք, Այենի սահմաննա։ Այեն սպիտակ ծաղկած ծառը, այս փչացած մեքենայից հետո ենքում սահմաննա։ Այս տարիների ընթացքում ինչ-որ… Չէ, մենք խնդիրներ չենք ունեցել, ճիշտ է, ինքոմից էլ են անցել, այս կողմ բռնվել են, տարվել են, բայց ամենայն դեպս, դենց որ ասեմ խնդիր ունեցել ենք, չէ, բայց դե այսքան դեպքերից հետո այդ իրանց միջամտությունը, այդ Արցախի այդ պատերազմին, ինձ թվում է, որ շատ վատ կլինի, որ բացվի։ Այդ չեն էլ բացի քուրս։ Չեմ բացի, մի նգարա։ Բայց դուք այս գյուղի բնակիչ ինչ եք կարծում, պետք է բացվեն, թե ոչ։ Պարսկաստանը բացին, հայերը բարի կնացին, հեմ էլ եսի բացեն, ես էլ բլի բարի հետա, որ էլ շատ չնտարդրակն է։ Իսկ դուք վախեր, անհանգստություններ։ Չէ, դեմենք, լորի դեմենք։ Ինչու։ Թուրքը մնեմ, թուրքը ես պաբենական սաղին ճարտերը ներիք էլ, բացեն նորից ստեկան, մեզ էլ մի վերասնեն։ Այս տարիների ընթացքում ինչ-որ վախեր, անհանգստություն։ Ինչ վախ։ Վախ հայել կարել թուրքի հետ, չես կարա։ Թուրքի հետ դժվարա։ Բնակիչներ կան ձեր գյուղի, բնակիչներ կան, որոնք մեզ հետ զրույցում ասեցին, որ եթե բացվի, առևտուրը կծաղկի։ Ընդե, հա պամիդորը առանց, բացվել պամիդորը, լսեմ ինձ թե մեր պամիդորը թափում ենք, ինչ է, խոզերն ենք տալում։
Բացեն ինչը։ Շորը բերում են, միրգը բերում են ճուղացը, ճուղացը վիզն են տալը։ Բացեն ինչ անեն։ Ոչ բացի, բանաշ, բացի մեզիկը գտնակա, մեզիկը մորթեն քիչ էր։ Ռուսը լավ ապրի, ռուսը որ կայները մի պաշտպանում է մեզ։ Պաշտպան, դրանք մամադական են։ Բա, ադեջան, դրանք մամադական են, կան մեզի, մեր քիչերը ես Արազապից եմ, Գրանեսի կողքին եմ։ Կան մեզիկը մորթեն, ոնց է հարցրին։ Ահա որ բացեն մեզ ինչ օգուտ։ Ինչ օգուտ ունենք մենք որ բացեն։ Մի հատվածը խոսում է, որ տնտեսապես Հայաստանը կշահի։ Լավ բան չի սպասում, ես չգիտեմ, ես չեմ կարա ոչ մի բան ասեմ։ Ինչ վախեր, անհանգստություններ ունեք։ Դե վախեր, անհանգստություն չունեն, բայց որ թուրքը այսքան զոհեր ա տվել մեր հայ երիտասարդներին, դա լավը որ դա, լավ բան չկա ցավը տանը։ Իհարկե ոչ, որովհետև, այսինքն ոնց կարող ա սահման բացենք մի ազգի հետ, որը մեզի թշնամաբար ա վերաբերվում, հլը մենք մի կողմ, մենք կարող ա իրանց հանդեպ որպես մարդ վերաբերվենք, բայց իրանք հաստատ այդ նույնը չեն մտած էլի մեր հանդեպ։ Իսկ ինչ վախեր ունեք, ինչ անհանգստություն։ Մենք վախեր չունենք, վախեր թող իրանք ունենան, հարցը դրանում չէ, պրոստը ասենք, նենցա որ իրանց հետ ասենք հաստատ առնչություն ոչ մի տիպի չենք ունենա, մանավանդ մեր այս 44 օրվա տեսածից հետո, ինչ բերեցին մեր գլուխը, ինչ արեցին մեր երիտասարդության հետ, մեր մատաղ սերնդի հետ, դրանից հետո ոնց մենք կարանք ցանկանանք իրանց հետ սահման բացենք։ Դա ասենք էս 100 տարի այդ հարցը լուծված չի, ոնց գլինի 100 տարի։ Դե այդ հարցը լուծում, տան, ժողովրդը նա տենան ինչ ասում։ Լա հարցը չլուծած սահման են բացում։ Մինչև մի թուրքի հայ ազգը քաշվազնա, մի թուրքի հետ ինչ օգուտ կստանան։ Վերջը թուրքն է մեզի խփողը, թուրքի հետ ինչ սահման բացվի։ Արտակարգ դեպքեր չեն եղել, բայց դե իրանք որ քրտերի հետ կրակում են, այս կումը լսվում է։ Ապրում ենք էլի արդեն, սովորել ենք։ Ուղղակի սովորել ենք։ Ոնց կարամ ես համաձայնել եմ թուրքի հետ, որ ես ազատամարտիկ տղա եմ։ Հնարավոր է, որ ես համաձայնել եմ։ Ասում են Հայաստանը տնտեսապես կշահի։ Պետք է շահողները վերևները թող մտածեմ ով տշային, մեր համար ով է մտածելու, որ ես 4 տարի կրված տղա եմ, երկրորդ պատերազմի մասնակցած էլի, իմ որդին այս վերջում ա մահացի ավցեր տղա է, ես ոնց կարամ թուրքի հետ այսօր նստեմ մի սեղանի կամ ճանապարհտամ իրան, չկա տենց հասկացողություն, իմ համար չկա, իրանց համար չգիտեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք սահմանների բացման հետ կապված ենք, հնարավոր բացման հետ կապված ենք, հետաքրքրվում, համաձայնեք թե ոչ։ Ես գաղափար չունեմ, քուրո, ինձ հարցեր մի տվեք էլի։ Թուրքիայի եւ Հայաստանի սահմանը որ բացվի։ Ես չեմ հասկանում, որ բացվի լավ կլինի, վատ կլինի, էլի ես չեմ հասկանում։ Մեր ձեռիշ կա ղեկավարություն Արամայում։ Ոնց Արամայում են, ինձ էլ անում է։ Դե միշտ էլ վախը կա էլի։ Միշտ էլ վախը կա։ Ինչի՞ չեք ուզի, ասում են Հայաստանը տնտեսապես կշահի, առևտուր կլինի։ Եթե դու ինձ հարց եք տալու, ուզում չեք ուզում, ես չեմ ուզում, քուրիկ ջան։ Մեկա ես աշխատող տղա եմ, գյուղի տղա եմ, մեր ապրանքն իրացն եմ ենք, ստեղ էլ ա մեզի բոլ։ Որ բացում են մեր ծերից։ Որ պետություն ա, բացես մենք ինչ պտանենք, ավել լավ, ես տները կթանգի, մենք էլ կետանք ունեմ է 10 տարի բիդա ապրենք, կետանք Երևան մարդավարի կապրենք։ Չէ որ բացեն, կարող է թուրքեր չվնասեն մեզի, էլ մերն եմ քեզի։ Վախեր, անհանգստություններ ունեք։ Չէ, չէ, ես տեղից ոչ մի վնաս, ոչ մի բան չի լե ցավը տանեմ։ Չէ, եթե բացվի։ Որ բացվի, երևի որ բացվի, լավ կլինի էլի ժողովրդի վիճակը։ Ինչ առումով։ Ասենք հարև դուր կլինի, այստեղ էր խանութ բաներ կտնեն, ճամփեքի վրեն, լավ կլինի էլի ժողովրդի վիճակը, ես վիճակ չի մեռնեմ, քեզ ես ինչը։ Շատ վադա։ Ինչու։ Որ մեկը ես իմ մտածելակերպով թեմ եմ, մենք փոքրամասնություն ենք, մենք ոդիտակ ճզմվելու ենք, ոդիտակ ճզմվելու ենք։
Ինչ վախեր ունեք, ինչ անհատություն կա։ Ես մի հատ վախ ունեմ, դա իմ աշխության վախենը։ Ես վախում եմ իմ երեխեքի, իմ թոռների, իմ հայրենիքի համար։ Всё։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր, լրատվական։